2012 թվականի սեպտեմբերին Ստար Արևտրային ցանցն իր հաճախորդներին մատուցեց թերևս ամենայուրահատուկ նվերը։ Խաղարկեց Արևմտյան Հայաստանի ուղեգրեր, որի շահողները Ստար ցանցի աշխատակիցների հետ սեպտեմբերի 21-ից 23-ը մասնակցեցին ուղևորությանը դեպի Արևմտյան Հայաստան։ Հասնեք նրան ուղեգիրը ձեզ հաճելի ժամանց։ Առավոտյան ժամը 6:30-ին Ստար պատվիրակությունը հավաքված Նարեկավանք Տուրի գրասենյակի մոտ անհամբեր սպասում էին մեկնարկին։ Մի քանի ժամ անց, հատելով հայ-վրացական սահմանը, մտանք Ջավախ, որն այժմ Վրաստանի Սամցխե Ջավախեթի շրջանն է։ Առաջին կանգառը, որը մեր պատվիրակությունն ունեցավ, Փարվանա և Քուր գետերի խառնարանի վրա խոյացող Խերտվիսի բերդի մոտ էր։ Ասում են, այն թամարաթագուհու ամենասիրելի բերդն է եղել։ Օրվա երկրորդ կեսին մեր պատվիրակությունն անցավ նաև վրաց-թուրքական սահմանը և Արևմտյան Հայաստանի առաջին պատմական վայրը, որտեղ մենք եղանք Կարսներ։ Հատկապես տպավորիչ էր հին Կարսը, ուր պահպանված են 13-րդ դարի ռուս-հայկական ճարտարապետության ոճի բազմաթիվ շենքեր։ Եղանք Վարդանի կամրջի և Եղիշե Չարենցի ապրած տան ավերակների մոտ, ուշագրավ էր 13-րդ դարում կառուցված Սուրբ Առաքելոս եկեղեցին, որը վերածվել էր մզկիթի։ Շուտով բոլորս բարձրացան Կարսի բերդը, որը ժամանակին հայոց թագավորության մայրաքաղաքի ամրոցն էր և Բագրատունների թագավորան իստը, բազմաթիվ պատերազմների լուր վկան։ Այդ իմ ծնողներ երազանքները, որ յանքեր կան, այս ստարվի կոգնությամ, նա կատարեցի։ Մենակ ես եք եմ։ Չէ, է պապիկիս էտ։ Կայն տարեկան եք։ 86։ Առաջին անգամ եք Արևմտյան Հայաստան։ Եվ ինչը բերեց ձեզ Արևմտյան Հայաստան։ Մեր իմ ծնողների քարտեզություն, որը ստեղած ծնունդ է։ Ուշ երեկոյան մեկնեցինք Իգդիր, որտեղ էլ գիշերեցին։ Կրկին վաղ առավոտյան դուրս եկանք հյուրանոցից և ուղևորվեցինք Հին Բայազետ, ուր վեր է Խոյանում արշակունյաց 1-ից 5-րդ դարերում կառուցված Դարոենք անառիկ ամրոցը, որ ծառայել է որպես գանձարան և թագավորական ընտանիքի ապաստարան։ Այցելեցինք նաև Իսհակ Փաշայի շքեղ պալատը, մի համալիր, ուր տեղ են գտել պալատներ, հրապարակներ, մզկիթներ, որոնցում միահյուսված են պարսկական, արաբական և հայկական ճարտարապետական ոճերը։ Այնուհետև ուղևորվեցինք դեպի Վան քաղաք Վասպուրական աշխարհ։ Մինչ այդ կարճատև դադար ունեցանք և հանգստացանք Բերկրիի Չնաշխարհիկ ջրվեժի մոտ։ Անտանող ճանապարհին այցելեցինք նաև Մեհերի դուռ կամ Ագրավուքար կոչվող քարաժայռը։ Այստեղ ըստ Սասնածռը էպոսի Սասնա Վերջին Քաջազուն փոքր մեհերն է փակվում, այլևս չհանդուրժելով աշխարհի սերեսին տիրող մշտնջենական անարդարությունը։ Ավարտելով այստեղ մեր էքսկուրսիան, մեր պատվիրակությունը շարժվեց Վանագեղատեսիլ, Զմրուխտե լիճը։ Նավով տեղափոխվեցինք Աղթամար կղզի։ Եվ այստեղ Սուրբ Խաչեկեղեցում աղոտ քաղեցինք առաստված։ Այս
իր նմանը չունեցող Սուրբ Խաչեգեղեցին համարվում է հայ, ինչպես նաև համաշխարհային միջնադարյան կրոնական ճարտարապետության գլուխ գործոց։ Դրսից այն պատված է Աստվածաշնչյան թեմաներին նվիրված հրաշալի որմնախանդակներով, իսկ ներսից գունեղ որմնանկարներով։ Տպավորությունը շատ է, նախև առաջ շնորհակալություն ստառին այս միջոցառման համար, ինձ համար անսպասելի էր, եւ ես միշտ երազել եմ, ճիշտ է, չի ստացվում, բայց հիմա շատ բան տեսա, շատ հաճելի էր, ու վերադառնալու եմ մեր Հայաստան, Սիամանթոյի ասած, երգիր աչքերիս մեջ, բիբերիս մեջ։ Ավելի ուշ վերադառնալով ապ համտեսեցինք լճում ապրող միակ տեսակի ձուկը, վանատառեխը։ Մինչ մութը վրա կհասներ, այցելեցինք մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում կառուցված ուրարտական տուշպական Վան Բերթը, որտեղ պահպանվել են Սարդուրի արքայի տպավորիչ սեպագրերը։ Մայրամուտը դիմավորեցինք այս լուրու խորհրդավոր բարձրության վրա։ Վերջին եւ ամենահուզական օրը մեկնեցինք առասպելական Անիի ավերակներ, միջնադարյան պարիսպների եւ աշտարակների, հրճակավոր տաճարների եւ պալատների քաղաք, որն իր ժամանակի խոշորագույն կրոնական, առևտրական եւ մշակութային կենտրոնն էր Եվրոպայի եւ Ասիայի խաչմերուկում։ 9-11-րդ դարերի զորեղ հայոց թագավորության հրաշալի մայրաքաղաք անվանվում էր 1001 եկեղեցիների քաղաք։ Հավանաբար հենց այս եկեղեցիների գոյությամբ էր պայմանավորված այն աննկարագրելի հոգևոր ուժը, որն այնքան շոշափելի էր դարերի հիշողություն պարունակող եւ անցյալի լուրջ վկան հանդիսացող Անիում։ Ակցիայի մասին ինչպես եք իմացել։ Պատահական։ Մեկ առևտուր եք շատ հաճախակի անում ստարից։ Ես դից մի օր կասե աշխատող ասեց, որ դուք կարող եք մասնակցել ակցիայի։ Հավատում եք, որ կշահեք։ Ճիշտն ասած, հա, չգիտեմ ինչի, բայց հա։ Ձեր կյանքի մի մասը։